ես մտածեցի եւ հասկացա, որ ասենք մենք պետք է պայքարենք եւ հաղթանակի հասնենք ամեն ասպարեզում եւ պետք է բոլորս ընդունենք, որ ամենամեծ վտանգը այս պահին ահաբեկչությունն է աշխարհում եւ ուզում եմ սա դառնա ոչ թե միայն հայերի գաղափարը, այլ միջազգային գաղափարը, որ մենք կարողանանք մշակույթով, մարտի դաշտում, գիտության դաշտում ամենտեղ մեզ միավորի այդ միտքը, որ մենք պետք է ահաբեկչությանը հաղթենք։ Ընտրությունը կազմակերպել է մեր Հայաստանի Ֆեդերացիան եւ ընտրությունը եղել է վարկանիշով։ Դե մեր Արցախի շախմատիստերին մենք թույլ ենք տվել առանց վարկանիշի իրանք մասնակցեն, քանի որ այս պահին իրանց համար շատ բարդ է մրցաշարում խաղալը։ Եվ լինելու են ուժեղագույնները, սյանսը տալու եմ ես և մեր նշանավոր գրոսմայստեր, որը Արցախից է, Մանուել Պետրոսյանը, և համոզված չեմ, որ բոլոր խաղերը հաղթելու ենք, որտև բավականին տաղանդավոր և ուժեղ խաղացողների դեմ ենք պայքարելու այսօր։